Բարի երեկո, Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ուզում եմ խոսել վերջին տարիների մեր ձեռքբերումների մասին։ Օրեր առաջ այս նույն հրապարակում զորահանդես հաշվետվության տեսքով ձեզ ներկայացրեցինք մեր կատարած աշխատանքի արդյունքները։ Շատ պարզ, տեսանելի եւ շոշափելի կերպով ձեզ ներկայացվեց Հայաստանի Հանրապետության բանակը նոր դիմագծով, նոր կերպարով, նոր հագուստով եւ 2022 թվականից ի վեր գնված հայրենական ու արտասահմանյան արտադրության սպառազինությամբ ու ռազմական տեխնիկայով։ Այն, ինչ դուք տեսաք, տարիների մեր լուռ ու հետևողական աշխատանքի արդյունքն էր։ Տարիներ շարունակ, երբ անպատասխանատու զազրախոսները մեզ մեղադրում էին բանակը քանդելու, օտարների հրամաններով բանակը կազմալուծելու, հեղինակազրկելու, դավաճան լինելու մեջ, մենք լուռ աշխատում էինք։ Ամրացնում էինք Հայաստանի Հանրապետության սահմանային դիրքերը, կոնսերվի կոկոշները փոխարինելով երկաթբետոնյա ամրակուռ կառույցներով, ամրացված շրջաններով։ Բարելավում էինք մեր զինվորների անվտանգությունը, կենցաղը, սնունդը, պատրաստության ու ծառայության ժամկետը, ձևն ու բովանդակությունը, բարձրացնում զինվորի ու սպայի ինքնագնահատականն ու հեղինակությունը։ Երբ որոշում ընդունեցինք ժամկետային զինծառայությունը դարձնել 1.5 տարի, որն ի դեպ կառավարության ծրագրի մաս էր, մեզ դարձյալ մեղադրեցին բանակը քանդելու մեջ։ Ընդամենը ամիսներ անց ընդդիմությունն ամբողջությամբ համաձայն է այս բարեփոխմանը։ Հազարավոր տղաներ Պաշտպան հայրենյաց ծրագրի շրջանակներում հնգամյա պայմանագիր են կնքում Պաշտպանության նախարարության հետ, համալրելով մեր բանակը պրոֆեսիոնալ զինվորներով։ Այդ տղաները հնարավորություն ունեն պայմանավորված ծառայության վայրով ու զորատեսակով ատեստավորման արդյունքում ստանալ բարձր աշխատավարձ։ Այն նույն ժամանակահատվածում, երբ պատերազմի եռագլուխ կուսակցության ներկայացուցիչները եւ նրանց սատելիտները մեզ մեղադրում էին բանակը քանդելու մեջ, մենք ներդրեցինք կամավոր ատեստավորման համակարգը։ Այսօր հազարավոր պայմանագրայիններ ատեստավորման արդյունքում ստանում են 205-ից 470 հազար դրամ աշխատավարձ։ Այն նույն ժամանակահատվածում մենք մարում էինք բնակարանային ապահովման այն հազարավոր պարտավորությունները, որոնք տասնամյակներ շարունակ կուտակվել էին մեզ դավաճան ու թուրք անվանողների կառավարման տարիներին։ Այդ նույն ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության ռազմական բյուջեն մեծացնում էինք, այն դարձնելով 1.7 միլիարդ դոլար, այնինչ 2018 թվականին այն կազմում էր ընդամենը 640 միլիոն դոլար։ Այդ նույն ընթացքում 2022-ից 25 թվականներին մենք զբաղված էինք պաշտպանական ոլորտի հարաբերությունների դիվերսիֆիկացմամբ, միջազգային նոր հարաբերությունների ձևավորմամբ, նոր շուկաներ նվաճելով։ Ու այդ ամենի արդյունքում վարչապետ Փաշինյանի գլխավորած թիմը միայն միջազգային շուկաներից 5 ու 4 անգամ ավելի սպառազինություն եւ ռազմական տեխնիկա գնեց, քան 1998-ից 2018 թվականներին ձեզ հայտնի երկու նախագահների կառավարման շրջանում։ Այն նույն ժամանակահատվածում, երբ մեզ շարունակում էին մեղադրել բանակը քանդելու եւ կազմալուծելու մեջ, մենք լուռ ոտքի էինք կանգնեցնում, ըստ էության ստեղծում հայրենական ռազմաարդյունաբերությունը։ Սիրելի հայրենակիցներ, հիմա ասացեք, խնդրեմ, բանակ քանդողը, դավաճանն ու անհայրենիքը մենք ենք, թե այդ զազրախոսները։ Հայրենիք ու պետություն սիրողը մենք ենք, թե դրսից մեր պետության ու ժողովրդի վրա տղաբերող ստահակները։ Հայրենատերը մենք ենք, թե մեր ինքնիշխանությունն ու պետականությունն օտարի կրունկի տակ մատաղ անելու պատրաստ էս անհայրենիքները։ Ովքեր են սրանք, եթե ոչ օտարերկրյա ցուցումներ կատարող գործակալներ, սեփական պետության, բանակի, սահմանային դիրքերի անվտանգության մասին ստահոդ ինֆորմացիա տարածող ցանկացած գործիչ ոչ այլ ինչ է, քան օտարերկրյա գործակալ։ ոչ մի քվե գործակալական ցանցի մաս կազմող եռագլխին ու նրանց բացահայտված պոչին։ Սրանք պետք է մաքրեն մեր քաղաքական դաշտը մեկընդմիշտ։ Մենք միասին պիտի մաքրենք մեր քաղաքական դաշտը դրանցից մեկընդմիշտ։ Շնորհակալ եմ, սիրում եմ բոլորիդ։